նորմալ է, որ մարդիկ ուշադրություն են դարձնում պաշտոնյաների ճոխություններին։ Չէ։ Ինչու նորմալ չէ։ Տենց ինչի է նորմալ չէ, ինչ ճոխություն։ Չունեն ճոխ։ Բա որ պաշտոնյային պիտի ճոխություն ունենան էլի։ Ոչ։ Իսկ ո՞ր պաշտոնյան է իր ճոխությունները ցույց տալի, որ մարդիկ էլ ուշադրություն են դարձնում։ Ասեք, դուք ինչ գիտեք, պաշտոնյաների մոտ ինչ կա, որ մի հատ էլ ուշադրություն դարձնեք։ Նիկոլ Փաշինյանը նյարդայնանում է, որ մարդիկ ուշադրություն են դարձնում պաշտոնյաների ճոխություններին։ Ինչ ասեմ, դա ինձ թվում է իր խնդիրն է։ Եկեք ես զերծ մնամ էլի։ Չէ, չգիտեմ։ Ես չեմ կարա պատասխանել։ Այսինքն ուշադրություն վատ իմաստով։ Դե ուշադրություն են դարձնում։ Հա, վատ իմաստով։ Նիկոլ Փաշինյանին նյարդայնացնում է, որ մարդիկ ուշադրություն են դարձնում պաշտոնյաներին։ Ինքը կարա չնայի մարդկանց, որովհետև չի էլ նայում։ Այսինքն ինքը արեց այն, ինչ որ ժողովուրդը չէր սպասում։ Ինչի մասին է խոսքը։ Ամեն ինչի։ Ահա, խնդրեմ։ Հələ տեսեք կեղտը։ Ինքը սրա համար էր պայքարում, որ ամեն ինչ իդեալական պետք է լինի։ Այսինքն սա էլ հետ է։ Չի կարելի, բալիկ ջան։ Խաբել մի ամբողջ ժողովրդի, դա ուղղակի ես չեմ պատկերացնում, ինչպես պետք է պատասխան տա ինքը Աստծուն։ Նորմալ է, որ մարդիկ ուշադրություն են դարձնում պաշտոնյաների ճոխություններին։ Չէ։ Չէ, նորմալ չէ։ Ինչ։ Չեմ կարող ասել։ Կարծում եմ, այո։ Նիկոլ Փաշինյանին դա նյարդայնացնում է։ Ինձ ինչ կներեք։ Դա չգիտեմ։ Իհարկե նորմալ է։ Իսկ Փաշինյանին դա նյարդայնացնում է։ Դե չեմ կարող Փաշինյանի տեղը պատասխանել, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ճիշտ է, եթե մարդիկ ուշադրություն են դարձնում։ Բայց ձեր կարծիքով ինչու է նյարդայնացնում դա Փաշինյանին։ Դե իմ կարծիքով պիտի ինքը ուրախանա, որ իր ազգը լավ ապրի, լավ զգա, ֆինանս ունենա նորմալ, իմ կարծիքն է այդ անձնական։ Մնացածը չեմ կարող ասել։ Ես նման հարցերի չեմ պատասխանում։ Օրինակ Նիկոլ Փաշինյանին նյարդայնացնում է, որ մարդիկ ուշադրություն են դարձնում պաշտոնյաների ճոխություններին։ Մի սկսեք, հա, Նիկոլ Փաշինյանից։ Ումից սկսեմ, եթե ինքն է ասել։ Շատ էլ ճիշտ արել, շատ։ Ինքը մեր հայրենիքը փրկել է, այդ ինչ են ասում, չգիտեմ ումերից, չեմ անուններ չեմ տալիս, դա մեզ բավարար է։ Մնացած տողատակերի հետևից ժողովուրդը իրավունք չունի ընկնելու։ Ես տենց եմ հասկանում, որովհետև կես դարից ավել ապրել եմ, այդ նախկիններ ասածների դարին, մեր ժողովրդի կաշին քերել են։ Մենք ինչ ունենք, տվեցին ռուսաստաններին, այսօր էլ Նիկոլի մազը, Նիկոլը ինչ որ կխոսա, կշուռ կտան գլխի վրա, լավ էլի, Նիկոլը չի, դուք եք։ Թողեք էս մի բուր հայրենիքը մնա մեզ։